Հիմա անցնում ենք աղցանի։ Այո, հիմա կպատրաստենք նաև աղցան։ Աղցանի համար մեզ հարկավոր է բազուկ, հարկավոր է չինական կաղամբ, գունավոր բիբարներ, նեխուր, թարմ սպանախ, հա, և նեխուրն էլ թարմ վիճակով, ինքը շատ օգտակար է, շատ լավ հատկություններ ունի իր մեջ։ Չերի լոլիկ կօգտագործենք, այսինքն մենք կպատրաստենք բանջարեղենային աղցան, գունավոր բիբարներ, չերի լոլիկ, բազուկ, չինական կաղամբ, հեռուստաէկրաններին Երևանային բաղադրատոմսը, այո, չինական կաղամբ, թարմ սպանախ, բազուկ, նեխուր, այո, եւ այսքան, եւ բուսայող ենք անելու մի քիչ լիմոնի հյութով։ Այժմ ինչ պիտի անենք, նորից մենք ձկան միսը պիտի ֆիլե հանենք, կտրատենք, իրան տապակենք, ավելացնելու ենք ավոկադոն, ֆորմայի մեջ, ապսեի մեջ լինելու է ձուկը ավոկադոյի հետ միասին, իսկ կողքը լինելու է արդեն բանջարեղենային աղցանը։ Շատ լավ, հիմա կեղևազրկեցինք ավոկադոյի միջուկը, կտրատում ենք բիբարը, երկար ձողիկներով ենք կտրատում, չեր լոլիկը պիտի խնդրեմ, որ մեջտեղից երկու կես անես, այո, ըստ ցանկության կարող ենք երկու մաս անել բիբարը, պղպեղը, ահա, կտրատում ենք չինական կաղամբը, իսկ սովորական կաղամբ կարող են օգտագործել, եթե սովորականով էլ հնարավոր, կամ այսբերգը, այսբերգով է շատ համեղ, եւ չինական կաղամբ կա ինքը նաեւ այլ գույնի, դրանով ավելի համեղ է ստացվում, հա, ավելի ախորժելի է ստացվում, եւ գրավիչ, այո, կտրատում ենք։ Հարգելի հետևորդներ, իսկ մենք հիշեցնենք, որ Սպարտակը ընդամենը օրեր անց ներկայացնելու է Հայաստանի Հանրապետությունը Լենինգրադում միջազգային փորձույթում, եւ ինչպես քիչ առաջ մեզ խոստացավ, այո, անպայման պատվով է ներկայացնելու եւ հաղթանակած արդեն վերադառնալու է, եւ մեր հետևորդների հետ կիսվելու է, թե որ կերակրատեսակը հաղթեց մրցույթում, այո, իսկ մենք սա որտեղ ինչ ենք անում, սա արդեն պիտի լցնենք մեր ընդհանուր թասի մեջ, տարայի մեջ, հա, նեխուրը շատ օգտակար է օրգանիզմի համար, Իլոնա ջան, եւ շատ լավ է աղցանների մեջ թարմ վիճակով, երբ որ օգտագործեք, հա, նաեւ սպանախի տերևներ ենք օգտագործելու, մեծ ավելի շատ նեխուր, սպանախի տերևները մի քիչ ավելի խոշոր են կտրատում, այսպես, հարգելի հետևորդներ, ես ձեռնոցները դեռ չեմ հանում, որովհետև մեզ դեռ սպասում է բազուկը, որը պետք է կտրատենք, այո, պիտի տապակենք բազուկը եւ պիտի ավելացնենք նշված այս բաղադրության վրա, պիտի խնդրեմ սա էլ լցնես բոլորը մեկտեղ, ինչի չենք տախտակը այս պահին մաքրում, որովհետև բոլոր մեր այս բաղադրիչները բանջարեղենային են, այո, եւ խառնվելու են իրար հետ, հա, դրա համար էական չի տախտակի մաքրությունը այս պահին։ Ձողիկա ձև կտրատում ենք բազուկը, տեսեք որտեղ է տարբերվում պրոֆեսիոնալը անփորձից, Սպարտակը արդեն վերջացրեց, իսկ ես դեռ կտրատում ու կտրատում եմ, ոչինչ, մի քիչ բարակ, մի քիչ բարակ, շատ հաշ չեն կտրատում, մենք հիմա կիտրոնի հյութն ենք փորձում ստանալ, Սպարտակը արդեն գազաջախի վրա որոշակի փորձում են
մեր բազուկը տապակել, այո։ Իդե բազուկի մեջ էլ շատ օգտակար հատկություններ կան, շատ օգտակար վիտամիններ կան եւ կարեւոր է իմանալ, որ շատ լավ է, երբ որ ստաբիլ օգտագործենք բանջարեղեններ, շատ օրգանիզմին օգտակար վիտամիններ հաղորդենք եւ ավելի առողջ ապրելակերպ կունենանք։ Իսկապես շատ փափուկ հյութալի ավոկադո ունենք։ Իդե ավոկադոն նաեւ օգտագործել ենք ավոկադոյի մի հատվածը, մի մասը օգտագործել ենք մեր ձկան ֆիլեյով։ Նայեք, ինչն է ամբողջ մեր խորհրդական բաղադրատոմսերի նպատակը, որպեսզի այն, ինչ որ մենք գնացինք խանութից պատրաստելու համար, նույն մթերքից եւ կարողանանք պատրաստել աղցան եւ տակուտեստ, հա, եւ ռացիոնալ օգտագործել բոլոր սննդամթերքները, ինչպես ասում են պադագասպիաժ ֆրանսիացիները, գասպիաժը դա առանց թափելու, առանց կոմնակի թափելու, առանց թափոնների, հա, մաքսիմալ, որպեսզի մենք կարողանանք օգտագործել։ Նաեւ Իլոնա ջան, ասեմ, որ մենք ընթացքում կունենանք խորհրդական հաղորդումներ, որի ժամանակ մենք կփորձենք մեր հանրությանը ցույց տալ, թե օրինակի համար ինչպես կարելի է մատուցել սննդամթերքը, երբ որ օրինակ չի սիրում ձեր երեխան ծաղկակաղան, բայց մենք ծաղկակաղանից ստանում ենք մի այնպիսի կերակրատեսակ, որը չսիրել անհնար է։ Որը չսիրել անհնար է եւ երեխան ուտելով չի հասկանում, որ դրա մեջ կար ծաղկակաղան, հա, եւ վիտամինները փոխանցվում են օրգանիզմին, այսպես ասած։ Աղցանի անունը ինչպես է։ Ինքը բանջարեղենային աղցան է, կրկին հեղինակային, հա, չունենք ինչ որ սահմանափակումներ, չունենք ինչ որ պարտադիր բաներ, սահմաններ, կարմիր գծեր, հա, եւ շատ կարեւոր է դա, որովհետեւ խոհանոցի մեջ միշտ ասել ենք, որ չկան սահմաններ, չկան։ Սպարտակ, ասում են ընդհանրապես տղամարդ խոհարարների ձեռքի պատրաստած ուտեստները լրիվ ուրիշ համ ունեն։ Այո։ Որտեղ է գաղտնիքը։ Նայեք, դուք կիսում եք այդ տեսակետը իսկապես, այդպես է։ Կիսում եմ տեսակետը, այո։ Դա ամբողջ աշխարհով այդպեսին խոհարարների պատրաստածը մի քիչ տղամարդ խոհարարների պատրաստածը մի քիչ ավելի կարծես համեր է ստացվում, բայց կանայք էլ շատ համեր են պատրաստում։ Ահա, կտրատեցինք խոհանարդաձև, մեր ֆիլեները։ Չափսը կարևոր չի, մի փոքր խոհանարդաձև, ահա, այսպեսին, ահա, այժմ կտապակենք։ Այժմ ավելացնելու ենք բուսայուղը։ Այո, մի փոքր բուսայուղ։ Բուսայուղը այստեղ, ահա։ Շատ չենք անում բուսայուղը, որպեսզի ինքը հետո համասեր բանված պիտի դառնա, չծորի, այո։ Իսկ այս ֆիլեն ինչ որ աղով, տղպեղով համեմում են։ Մի փոքր աղ ենք անելու, այո, մի փոքր աղ ենք անելու։ Գիտեք, շատ կարևոր է, որ շատ կոմնակի այլ համեմունքներ կոմնակից չեմ օգտագործելու, այո։ Ես կոմնակից եմ, որպեսզի ավելի նատուրալ լինի ամեն ինչը։ Так, այստեղ աղը մի փոքր ավելացնենք, քանի որ այս սոուսով հանդերձ մենք պիտի լցնենք։ Նայեք, քանի անգամ ես ջուր ավելացրեցի։ Եվ ջուրը ոնց որ քաշեց իր մեջ։ Ահա։ Այժմ ձուկը պիտի տապակենք։ Հարգելի հետևորդներ, իսկ մենք հիշեցնենք, որ սա Անուշինի հաղորդման Անդրանիկ թողարկումն է, որի ընթացքում, որի առաջին հյուրը, Անդրանիկ հյուրը շեֆ խոհարար Սպարտակ Նազարյանն է։ Այո։ Եթե շնորհակալ եմ հրավերի համար, հուսով եմ մեր համագործակցությունը երկար կտևի, եւ քանի որ մենք խոստացած շատ-շատ
Եվ մեր պատրաստած կերակրատեսակները մեր հայ հանրությունը կփորձի նաև տանը պատրաստել։ Սպասում ենք նաև ձեր արձագանքներին, հարգելի հետևորդներ։ Եվ նաև կսպասենք, թե մեր հետևորդները առաջիկայում հաջորդ մեր հաղորդումների ընթացքում ինչ կերակրատեսակ կուզենան պատրաստենք ուղիղ եթերում, որպեսզի լավ կլինի, որպեսզի մեզ ասեն բաղադրիչները, որովհետև մենք հեռանկարային ունենք, ճագար պիտի պատրաստենք, նաև լոր կամ թշնամուսի սիրահարները, մի խոսքով կարող են տարբեր կերակրատեսակներ, որոնք ամեն օր իրենք չեն ուտում կամ ամեն օր նույն մատուցման ձևը չեն տեսնում։ Մենք հիշեցնենք, որ պատրաստում ենք Սպարտակ Նազարյանի հեղինակային աղցանը, բանջարեղենային աղցանը, որի համար օգտագործեցինք բանջարեղենային աղցան, այո, ձկով, ձուկը պարտադիր չէ։ Կարող եք պատրաստել նույն աղցանը առանց ձկան, բազուկը պատրաստ է, ես կուզենայի մեր հանդիսատեսին ցույց տայ, այսինքն նայեք, ինքը ունի ջրային զանգված մի փոքր մեջը և ալդենտե վիճակում է, այսինքն ոչ շատ չոր է, ոչ շատ փափուկ է, քիմքին հաճելի, հիմա կավելացնենք 2 րոպեից, թող մի փոքր սառչի, Ֆիլեն էլ 2 րոպեից կլինի։ Նայեք, ինչու ենք մենք լավ տապակում ֆիլեն, լավ տապակելու պարագայում հնարավոր է ուտել առանց փշազատման, հա, դրա համար մենք մի փոքր երկար ենք թողնում, որպեսզի ինքը չորանա, համեմել ենք այստեղ աղով, հա, մի փոքր աղ ավելացնենք, իդեպ ես մի փոքր աղի եմ միշտ սիրում պատրաստել, բայց չգիտեմ, խորդ կտամ մեր հանդիսատեսին աղի կերածախ չտան, քանի որ աղա ասմեն այդքան էլ օգտակար չի օրգանիզմի համար։ Սա արդեն զարդարելու համար է օգտակար։ Կամաց, կամաց, այո, պիտի զարդարենք մեր ափսեն։ Ահա, այսպես։ Բազուկներ արդեն հովանում են։ Թող մի փոքր գոլանա, որպեսզի մեր աղցանին շատ չտակացնի։ Շատ համեղ բույր է արդեն տարածված մեր խոհանոցում, հարգելի հետևորդներ։ Արդեն։ Կարող եք դուք եւս այսօր երեկոյան այս բույրը վայելել ձեր խոհանոցներում, հետևելով մեր առաջարկած բաղադրատոմսերին։ Ավոկադոն ես խառնեցի։ Ավոկադոն վերջում ենք խառնում։ Այո, վերջում, չենք եփում, ինքը թարմ է լինելու։ Պարզապես, որպեսզի իր բույրը։ Այո, եւ համային բոլոր կոմպոնենտները խառնվեն իրար։ Այսպես, մի փոքր ես կուզենայի, որպեսզի այդտեղ տեսնեի նաեւ ինչու չէ կանաչի, մաղադանոս եւ նեխուր եւ սամիթ, հա, մի փոքր ավելացնենք նեխուր եւ սամիթ, նայք ինչ լավ գույնային գամա ստացվեց, խնդրում եմ ցուցադրել, նայք ինչ գեղեցիկ գույնային գամա ստացանք, շատ անուշ է բույրը, հա, հիմա, ահա, և այստեղ հիմա մի փոքր, մի աննշան պիտի ավելացնենք մանանեղ, շատ քիչ, լավ կլինի, լավ կլինի ավելացնենք դիժոնի մանանեղը, որը որ ամբողջ աշխարհում հայտնի է, որտեղ որ ես եմ աշխատել, որտեղ որ մոտ 3 տարի, հա, պայելել ենք դիժոնի այդ համեղ մանանեխը, իդեպ ինքը շատ ուժեղ կծուչ է, հա, և շատ նուրբ համ ունի, ամբողջ աշխարը նշեմ, որ դիժոնից է գողտվում գարչիցայի համար, հա։ Իսկ այստեղ ձկան ֆիլեն 4
4 կողմից պահորելու ենք բանջարեղենային աղցանով, որի մեջ ինչպես նշեցինք, որի բաղադրատոմսն է չինական կաղամբ, չերի լոլիկ, երկու մասի բաժանված, սպանախ, նեխուր և իհարկե գույնավոր բուխարական պղպեղ։ Մի փոքր սեղմում ենք, որպեսի և համերը իրար կպնեն և ստանանք համոսար զանված։ Այո։ Փոքրել։ Իսկ մինչ այդ մեզ մոտ սարչում է արդեն տապակած բազուկը նախապես։ Մենք արդեն շատ կարծես թե ավարտում ենք, կուլմինացիոն մասին հասանք, դու կարող ես ինձ թվում է արդեն բազուկը ավելացնել, ավելացնել, հարգելի հետևորդներ, հիշեցնենք, որ մենք բազուկը նախապես կտրատել ենք երկար ձողիկներով, ձողանման, այնուհետև տապակել ենք, բայց ոչ այն աստիճան, որպիսի այն ամբողջությամբ ալդենտե, այո։ Բուսայուղի մեջ տապակում ենք, մի փոքր ջուր ենք ավելացնում, հիմա այն համեմում ենք բանջարեղենային աղցանի հետ, որի մեջ, ինչպես արդեն նշեցինք, նայք ինչպեսի լավ գույնային գամա ենք ստանում։ Ափսոսում ենք, որ մեր հետևորդները այս ախորժելի հոտը չեն կարողանում վայելել, բայց մեր տանտիկինները, մեզ հետևող տանտիկինները կարծում եմ մեր առաջարկած բաղադրատոմսը այսօր երեկոյան կփորձարկեն իրենց խոհանոցներում և կվայելեն այս անուշաբույր բույրը նաև իրենց խոհանոցներում։ Հարգելի հետևորդներ, մեր աղցանը արդեն իսկ պատրաստ է, մնում է մենք այն տեղավորենք տարայի մեջ, որպեսզի կողմնակից են, որպեսզի ձեռքով լցնենք, ոչ թե գտնելով, որովհետև ձեռքից հենց ամիջապես այդ համն ու բույրը փոխանցվում է, ես դրական էներգիաները փոխանցվում է մեր բոլոր հանդիսատեսին։ Իսկ մենք հիշեցնենք այս փոքրիկ գնդիկները, որոնք որ պատրաստեցին, սրա մեջ ներառված էր ձկանֆիլե, տապակած ձկանֆիլե, որի ավարտին մենք ավելացրեցինք ավոկադո, ավոկադոյի մի մասը, ավելացրեցինք փոքրիկ խորանարդիկներով կտրատած, ավելացրեցինք ավոկադոն, բուսայուղի մեջ այն տապակեցինք։ Ինչպես, և այստեղ կավելացնենք մի փոքր սպանախ կամ… Հիշեցնենք, որ սա Սպարտակ Նազարյանի հեղինակային աղցանն է, բանջարեղենային աղցանը ձկանֆիլեյով։ Եվ շատ օգտակար վիտամիններով։ Իդեպ, ինչպես մեր շեֆ-խոհարարը նշեց, եթե դուք ձեր ձեռքի տակ չկա ձուկ, հոգ չէ, դուք կարող եք ընդհանրել այս բանջարեղենային աղցանից պատրաստել և համտեսել։ Այժմ մի փոքր… Հիմա արդեն մենք… Շտրիխներ, վերջին… Զարդարում ենք մեր սեղանը… Խոհարարի ստորագրությունը կանենք, հա… Կարող ենք նաև սպանախ դնել, մեկ երկու ճյուղ, կարևոր է պատրաստելը, բայց կարևոր է նաև մատուցման ձևը, հա, որպեսի աղցանը գեղեցիկ նայվի, համեղ լինի, ցանկության դեպքում կարող ենք կիտրոնի հյութը ավելացնել ուտելու ժամանակ։ Ընթացքում, ուտելու ընթացքում նաև կիտրոնի հյութը։ Եվ ինչ այսօրվա համար, այսքանը հարգելի հետևորդներ, մենք այսօր պատրաստեցինք ձկանֆիլեյով և պիստակի սոուսով կերակրատեսակ, որին ավելացրեցինք աղցան, շատ հեշտ պատրաստվող աղցան, Սպարտակ Նազարյանի հեղինակային աղցանը, որի մեջ ներառված էր արդեն էկրաններին երևում է բաղադրատոմսը, և ինչպես մեր հաղորդման անունը,
Մնում եմ ես բոլորիս ասել Անուշլինի բարի ախորժակ։ Անուշլինի բարի ախորժակ, մենք դեռ կհանդիպենք եւ շնորհակալ ենք, որ մեզ հետ եք, մեզ լսում եք եւ ինչով որ կարող ենք օգտակար կլինենք մեր համեղ բաղադրատոմսերով եւ սրտանց պատրաստելով։ Նաեւ Նազարյանս Դելիվերին սիրով ձեզ սպասում է ձեր բոլոր պատվերների եւ մնացած ամեն այն տանտիկինները, ովքեր հոգնած գալիս են աշխատանքից եւ չգիտեն որտեղ ինչպես սկսել, հա, խոհանոցից կարող են օգտվել Նազարյան Դելիվերի խոհարարական ստուդիայից, այնտեղից պատվիրել զանգահարելով 093 620 146 եւ պատվիրել օրինակ այսօրվա պատրաստած ճաշատեսակը կամ աղցանը։ Մենք պատրաստում ենք ամեն ինչ, չունենք սահմանափակումներ, չունենք դժվարություններ պատրաստելու եւ ամենակարևորը պատրաստում ենք սրտանց եւ սիրով։ Բարի ախորժակ բոլորիս, շնորհակալություն, ուշադրություն։ Իսկ մենք դեռ կհանդիպենք։ Սիրով։